Սիրելի ժողովուրդ, քույրեր եւ եղբայրներ։ Այսօր մենք շատ բարդ ռազմաքաղաքական իրավիճակում ենք։ Հայաստանի ու Արցախի շուրջ ժողակը սեղվում է եւ դա տեղի ունենում ոչ միայն մեր աշնամինների գործողությունների, այլև Հայաստանի իշխանությունների վառած ապազգային քաղաքականության պատճառով։ Քաղաքականություն, որը լկտիացնում է Ադրբեջանին, ուժեղացնում Թուրքիայի դիրքերը մեր տարածաշրջանում։ Կասկածներ առաջացնում բարեկամ Իրաննում կազմակերպում հայ-ռուսական ռազմավարական հարաբերությունները։ Մենք անվտանգային ու գոյաբանական լրջագույն մարտահրավերների առջենք։ Ալիևի հանցավոր որոշումը մոտ երկու ամիս շրջապակված է Արցախը։ Եվ դա Պրահայում կայացած Փաշինյան-Ալիև հանդիպման հետևանքներից է։ Ոշագրավ նաև է որ Արցախի շրջապակումից հետո Հայաստանի իշխանությունները Ադրբեջանի հետ մեղադրանքի սլակներն ուղում են դեպի ռուս խաղապահները, եւ Գյումրիում ռուսական ռազմաբազան համարում սպառնալիք հայաստանի անվտանգությանը։ Նրանք շարունակում են փառակտել մեր հանրությունը եւ ներքին ճշտամանք տարածել։ Սիրելի ժողովուրդ, 44 օրյա պատերազմից եւ առաջ, եւ հետո, Փաշինյանի թիրախում հայկական բանակն է, Արցախյան առաջին պատերազմում հաղթանակած հրամանատարներն ու քաղաքական գործիչները Արցախն ամբողջությամբ ցուսադրաբար խոսում էին կենցաղային բարեփոխումներից միաժամանակ ցուլացնում կազմակերպում բանակը եւ դա էր պատճառը որ պարտվեցինք պատերազմում իսկ պատերազմից հետո հայաստանից տարածներ կորցրինք մարդկային հսկայական կորուստներ ունեցանք եւ մեր զոհված Զինվորների մարմինները դերևս ճշնամու գravats տարածներում են։ Օրվա իշխանությունը, բանակաշինությունը եւ բանակի վերականգնումը փոխարինել է, է իմիտացիաներով ու շոուներով։ Սակայն ոչ մի եական քայլ չի կատարել մեր ճամանների ամրապնդման, դիրքերի ամրացման, զինվորի կյանքը պաշտպանելու նպատակով։ Եվ եթե ինչ որ բան էլ արվել է, ապա մեր միայն առանձին հրամանատարների զինորների ամենօրյա բարձ ծառայության շնորհիվ ասվածի խոսումը վկայությունն այն է որ անգամ բյուջեյով բանակի համար նախատեսված բազմամիլիարդ գումարներով չեն ապահովել համարժեք անվտանգություն դա նշանակում է չգնված զենք չիրականացված ինժեներական աշխատանքներ դիրքերում ամմխիտար կացարաններ խոցելի զինոր Վերջերս Եարխունիկի մարզում տեղի ունեցած աննախադեպ ողբերգական դեպքը, որին զոհ դարձավ մեր 15 զինծառայողները եւս մեկ անգամ ցույց են տալիս Սորվայի իշխանության իրական վերաբերմունքը մեր զինվորների բանակի պետության նկատմամբ։ Իրենց հանցավոր քաղաքականությունը կոչելու համարել որոշեցին դիմել փորձված մեթոդի եւ այլ մեղավորներ նշանակել։ Իրանք որոշել են մեզ դատել, կարծելով թե այդ պիսով կարողանալու են խուսափել իրենց սպասվող դատաստանից։ Որոշել են աղմուկ բարձրացնել, որ իրենց աղակող հանցագործությունների գնահատականները խլացնեն։ Շինցու եւ Անհիմն քրեական գործեր են հարուցել իմ դեմ։ Նիկոլ Փաշինյանի օկնականի հոգեվիճակում գտնվող տվյալի խազը ազգային ժողովին է ներկայացրել ինձ պատգամավորական անձեռմխելիությունից զրկելու միշնորթություններ Նույնան նման միշնորթություն կա նաև Հայաստան խմբակցության падգամավոր ականավոր բժիշկ պրոֆեսոր Արմեն Չարչյանի մասով Այս գործերը վաղուց էին կառուվել սակայն միշնորթությունը հիմա ներկայացրին որ վարտենիսում արված մեր տղաների ձայները խլացնեն ու շեղեն հանրության ուշադրությունը համընդհանուր բարգուճան ալիք կանխելով Հարց է առաջանում ովքեր են մեղադրողները դրածու դատախազը թե որոշ ազգակորցաններ պետք է ինքս մեղադրեն ու հարցեր տան։ Խորթարանում ուզում են թատրոն կազմակերպել։ Թող կազմակերպեն, բայց դա գլինի մեկ գավառական դերասանի ԿՓ-ի թատրոն։ Մենք չենք մասնակցի դրան։ Կառավարությանը կծված դատախազությունը ոչ թե քրեական գործի շրջանակներում միշտորտություն է ներկայացրել, այլ ամայացան կախավարկացի խախտումով մեծադրական եզրակացություն, իշնապորինություն։ Իդեպ մերդեմ հարուցված միշնորթությունների վերաբերյալ վաղեմության ժամկետի տարբեր առաջարկներ են եղել։ Եթե ես եւ պրոֆեսոր Չարչյանը ըստորագրենք դրանք, ապա այդ միշնորթությունները չեն լինի։ Սակայն մենք չենք համաձայնել, որտեղ վստահ ենք մեզ վրա։ Մենք հանդցանք չենք գործել ներկայացված որևէ ցորց արքում, որևէ մեկի հետ հանցավոր համաձայնությունների մենք չենք եկել։ Շուտով համուրությունն է կհամոզվի դրանում։ Նախկինում պետության եւ բանակի գործընթացներն իրականացվել են մերտ տնտեսական շահերի, բանակի օպտիմալացման, նրա հնարավորությունների ավելացման նպատակով։ Երկում գործող օրենքների, գնումների ընդհանցակարգերի պահանջների համաձայն արդյունքում ունենալով Մարտունակ բանակ եւ ամուր թիկունք երկու խոսք նաեւ Արմեն Չարչյանի դեմ կարված գործի մասին, որի հիմքում հած բերող անունը ստացած Արտուր Սարգսյանի մահվան թեման է։ Զրանք ուզում են ցույց տալ թե իբր մարդասեր են, ցավում են մարդու մահվան համար։ Պատկերացնում եք Ես patriotism-ը չկանգնեցրի, որբեզի ինձ Նիկոլ Դավաճան չասեն զեվակերպման հեղինակին, իբր հետաքկում է Մարտուկյանքը։ Փաշինյանի վարած քաղաքականությունը հազարավոր մահեր է բերել, հազարավոր վիրավորներ, հաշմանդամներ։ Մեր տասնյակ հազարավոր հայրենակիցներ դարձել են անտուն, եւ սրանք դեռ ուզում են մարտհասել Երևան։ Մի կողմ դնենք Չարչյանի դեմ անհիմն մեղադրանքը եւ անդրադառնանք հարցի այլ կողմի։ Եթե իրոք նիկոլենք անհանգստացած են հած բերողով ու իրենց համար Մարտուկյան քարժ է, ապա ինչու են 120.000 հայի անտեսել Արցախում։ Ինչու հած են հասցնում Արցախում կտրոններով ծննդամդերք ստացող մեր քույրերին ու եղբայրներին։ Փաշինյանի համար ղիրթ ու կառոցողական Ալիևի հանցագործության պատճառով Արցախում մարտիկ են մահանում։ Շրջափակման արդյունքում երեխաներ են մնացել առանց կրթության ու տակության։ Ինչու չեմ մտահոգվում, թող հաց տանեն նրանց։ Դա ի՞նչ երես պաշտություն է։ Իրանանում այս մարդկանց ոչ հաց べるողի մահն է հետաքրքրում։ ոչ իրենց կողմից հպարտ, vorakvats քաղաքացի։ Նրանց հետաքրքրում են աթորն ու իրենց աշվի թրկությունը։ Պատգամորական մանդատը իմ կյանքի բարձրագույն տիտղոսը կամ երնպատակը չի եղել։ Եվ այն վայր դնելը ամենահեշտը կլիներ ինձ համար։ Մանավանդ որ վախենալու պատճառ չունեմ։ Սակայն մեզ մանդատ տվել է ժողովուրդը, եւ սպիտակնելով կարած այս գործերի շինծու պատվիրված լինելը մենք կապացուցենք այս ժողովրդի հետ ուղի խոսելով եւ ոչ թե իշխանության առաջ։ Ուզում են մեզ աջակմորական անձեր մխելությունից զրկել, թող քվեարկեն ու զրկեն։ Մեն քննությունից չենք խուսափում։ Թող համարեն ես եւ պրոֆեսոր Չարչյանը կողմ են քվեարկում քրեական հետապնդում սկսելու որոշմանը, ամբողջությամբ կեղծ وراقելով միշտորթագրերում ներկայացված հիմնավորումները։ Այդ ամենը չի կարող մեզ համար ավելի ծանր լինել քան տեսնել հայկական հաղթանակած բանակը այս վիրավոր կոտրված վիճակում ազատագրված արցախը նորից շրջապակված ճշնամու օղակի մեջ եւ ադրբեջանական զինված զորաբաժանումների դրոշները հայաստանի սահմաններից ներս համոզված է մեր ժողովրդին այլ հարցեր են հետաքրում մեր երկիրն այլ օราկարք ունի այսօր եւ հենց այդ օราկարքից շեղելու համար Այս պահին կեղծ հարցերը դարձնում են օրա կարքային։ Հայաստան խմբակցությունն առաջիկայում մասնակցելու է բանակում արքայական քննի�ներին վերաբերող մեր նախաձեռնած հրատապ քննարկման։ Թող այսօրվա պաշտպանության նախարարը գա ու պատասխանի շատ կոնկրետ հարցերի։ Թող ասեն, թե ինչու են իրենց իշխանական աթոռները պաշտպանելու համար ծախսերանում ու, ու ոստիկանապետություն կառուցում։ Իս զինվորների համար տարական պայմաններ չեն ապահովում, որ նրանք քրագի վերանում չհայտնվեն։ Թողգան ու պատասխանեն, ինչու են հակարակորթի շահերը բացահայտ սпасարկելով փաստացի վերացնում բանակը։ Թող պատասխանեն, ինչու են բանակն արագորեն վերականգնելու փոխարեն խաղաղություն մուրուն դժնամուծ։ Սուխապում մեր ժողովրդին խաղաղության դարաշրջան ծացելու մասին կեղծ կոստումներով Ինչքան շատ եմ մտurum, այնքան մարդ ու տարածք ենք կորցնում։ Կամ ինչու են պարքեվաճառներ ստանում բարձրացակապես ծախուած տարվա 2022 թվականին հանզնած դիրքերի թե զոհերի համար։ Ես պատրաստ եմ բանկի մասին բացատրական դասընթացներ կազմակերպել նրանց համար։ Բայց գիտեմ, բանկը կազմականդողներին այլ բան է հետաքրում։ Ես ոչ գիտակցական կյանքս նվիրել եմ բանակին Արցախին ու Հայաստանին։ Բազմիցս ասել եմ, որ այսօր էլ պատրաստ եմ զենքը ձերքից կաննել հանուն հայրենիքի մարտնչող զինվորի կողքին ու կյանքս տալ։ Սակայն ի՞նչ է տածում։ Սրանք եկել են ու իրենց արույնոց ձերքերով ուզում են դիպչել պատվից, ធույլ չեմ տալու։ Եռաբլուրը մեր զավակների սառը շիրմակարերով ծածկած իշխանությունն իրանք չունի բանակի անուն տար։ Այո, բանակում միշտ եղել են թերություններ, menk helen k'asel ait massin, bats hima mes megadroghner novker en։ Հրանց ռեկավարած բանակն առանձնացավ 1991-ից հետո բոլոր նախագահների ու պաշտպանության նախարարների ռեկավարած բանակներից։ Հրանց մեր բանակի վրա պարտվացի խարան կպցրին։ Հրանք մեզանից գողացան բոլոր տոնները, մեր հաղթանակները։ Հրանք բղծեցի մեր երա տոնը։ Հրանք Ադրբեջանի հաղթանակի օրն ողարկել էին, իսկ մեզ թողեցին միայն սկսօրը։ Հարգելի հայրենակիցներ, մեր երկրի գլխին պատերազմն ու պարտություն べるածները, Ալիևի ու Էրդողանի առաջ խոնարհվածները, Հայաստանն ու Արցախը ու ուրացողները փորձում են ներկայանալ որպես Հայրենասիրության եւ օրինականության ջատագովներ։ Միշնորթությունը ճանասիրաբար ներկայացնող տվյալի խազը ինչու չի ներկայացնում հենց դատաիրավական համակարգի բացթողումները պատերազմի ժամանակ, երբ համապատասխան օղակները մատը մատին չէին տալիս մարտի դաշտում եւ թիկունքում կարգ ու կանոն հաստատելու համար։ Եթե մեզ ընդդիմադիր գործիչներից պատկերավոր ասած դատ եւ քննադատություն է հասնում, ապա միայն այն, այն բանի համար, որ դերևս չենք կարողացել վրրդել այս ապազգային իշխանություններին, ինչը մեր երկրի անվտանգության ապահովման թիվ 1 նախապայմանն է։ Համոզված եմ, մեր երկրի ֆրկությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորած իշխանությամբ հերացումն ու ազգային իշխանության ձևավորումն են։ Նոր ヴォраկի կառավարության կազմավորման։ Ես համոզված եմ, որ միասնական ջանքերով դա մեզ հաջողվելու է, է եւ կոչ եմ անում Հայաստանը պատիվ ունեմ խմբակցությունների падգամավորներին չմասնակցել իշխանության այժանագին ներկայացմանը։ Թողանեն իրենց շոուն առանց մեզ։ Ես հաղթանակած բանակի գեներալ եմ եւ բանակի քանդողները չեն կարող ինձ մեղադրել։